Խոսել եմ 5 բանի մասին, որ Սուրբ Գիրքը ասում է ճանաչենք, կամ ճանաչեք առանձնեի, կամ ճանաչել եք արդեն կատարված, էական չի, կարանք դնենք 5 բան ճանաչիր, վերնագիրը, ոնց ուզենք կարանք դնենք, էական չի, բայց որ ասում եմ 5 բանի մասին, դա չի նշանակում, որ Սուրբ Գիրքը հենց այդ 5 բանը ասում ճանաչի, ուղղակի ես այդ 5-ն եմ առանձնացրել, ամեն, հենց չեմ ասեք, վայ ես մի հատ տեղ կա գրած, Արսեն եղբայրը չգիտեր, չասեց ճանաչեք, ամեն, ես եմ ես 5-ը առանձնացնել, որպեսզի խոսամ այս 5-ի մասին, ամեն, բայց միջև այդ, որ կանցնեմ առաջ, ուզում եմ մի հատ ուղղակի խոսք ասել, գիտեք, բաներ կա, որ քեզ ավելի է ամրապնդում, այս խոսքը մեզ ավելի կամրապնդի, մեզ ավելի կհաստատի, և մեզ ավելի սենց վճռական կդարձնի մեր գործի, մեր տեսիլքի և մեր ճանապարհի մեջ։ Մարդ ման չգաս ու մտքով, ինչ որ ասեմ, բայց իմացիր, որ այդպես մարդիկ կան։ Գիտեք, լիքը մարդիկ կան, որ իմ, քո, մեր, բոլորիս և անձնապես և ընդհանուր սխալվելուն ու սայթաքելուն են սպասում։ Գիտես? Լիքը մարդիկ կան։ Եթե Հիսուսին սպասում էին տաճարի մեջ, եղող մարդիկ, որ սխալվի, որ իրա դեմ բողոքեն կամ չարախոսեն, ուրեմն մեզ էլ են սպասում տաճարի մեջ, մտերիմ շրջանակներում, ամենօրյա շփման շրջանակներում սպասողներ կան, թե երբ ես դու սխալվելու, որպեսի քեզանից չարախոսեն։ Հավատացեք, ես հոգով զգում եմ, հոգուս մեջ զգում եմ, որ անգամ երանի տղողներ կան դրան։ Երանի մի հատ, իմ վրա ասեմ, չասես, որ իմ վրա մի դավանի, երանի մի հատ Արսենի ոտը սայթաքեր մի հատ սիրտս ուրախանար։ Երանի մի հատ լուրջ սխալվեր, մի հատ ընգներ, մի բան ելներ հոգևորության մեջ, շատ ամայց մեծ խոսում եմ։ Ասմա, Մարկոսն ասմա տաճարի մեջի մարդիկ Հիսուսին սպասում էին, տենային, այդ չորացած ձեռքով մարդուն, բժշկելու թե չէ շաբաթօրը, որպեսի իրանից ամբաստանեն, այսինքն բողոքեն, չարախոսեն, սխալ բռնեն իրա վրա։ Գիտես ինչքան մարդա հետևից է տնկած, որ քո վրա սխալ բռնի։ Ես քեզ լուրջ բան եմ ասում շատ։ Բայց ինչի համար եմ ասում սա քեզ կօգնի։ Անենց արա, անենց ապրի, այնքան մոտեցիր Տիրոջը, այնքան մտերիմ եղիր Աստծո հետ, որպեսզի թույլ չտաս քեզ ատողները քո վրա ուրախանան։ Ամեն։ Որտեղ միայն նա կարա պահի ինձ ու քեզ, Դավիթը սա հասկացել է։ Դավիթը երբ որ սա հասկացավ, այսպիսի արտահայտություն արեց, Սաղմոսի մեջ գրեց, ասես Տեր, շնորհակալ եմ, որ իմ թշնամիներին չթողիր, որ իմ վրա ուրախանան։ Ինչ հրաշալի խոսք է։ Թույլ չտվեցիր, մենակ նա կարա թույլ չտա, որ քո թշնամիները, քեզ ատողները, քեզ չուզողները քո վրա ուրախանան։ Իսկ նրանք ուրախանալու են, երբ որ դու սայթաքես։ Իսկ նրանք ուրախանալու են, երբ որ դու վիճակից ընկնես, մի բան պատահի և նրանց սիրտը ուրախանա քո սայթաքելով, չգիտեմ, քո վատ վիճակի համար։ Այս սա է, որ ասում եմ, ինձ ու քեզ պիտի ամրապնդի էսի։ Ավելի մոտեցիր Տիրոջը, ասա չէ, ես ավելի եմ զորանալու Քրիստոսով։ Ես ավելի եմ օծվելու Քրիստոսով, ես ավելի եմ օրհնվելու, ես ավելի եմ գնալու նրա հետ և թույլ չեմ տա, որ թշնամիները, չուզողները, ատողները իմ սխալվելու ժամանակ ուրախանան։ Ես որոշում ունեմ Տիրոջը ավելի մոտենալու, ամեն, ես որոշում ունեմ նրա հետ ավելի գնալ, գիտեք միշտ կան մարդիկ, որոնց չի հետաքրքրում
տաճարի մեջի, գիտեք թե մենք կան շեշտում տաճարի մեջ, որտեղ տեղ ժողովարանն է, եկեղեցին է, և սա է, այստեղ է տաճարը։ Մարդիկան իրաց չի էլ հետաքրքրում տաճարի մեջի չորացած ձեռ ունեցող մարդիկ, ըստ այդ տեքստի։ Նրանց հետաքրքիր է մի բան, տենաս Հիսուսը բժշկելու է, որ չարախոսեք իրանից։ Նրանց չի հետաքրքրում չորացած ձեռքով մարդը կբժշկվի թե չէ։ Նրանք սիրտ չունեն ուրիշի ուրախությունով ուրախանալու։ Նրանք սիրտ ունեն ուրիշի դժբախտությունով ուրախանալու։ Եթե կարելի է դրան սիրտ անվանել իհարկե, էլի ճակերտների մեջ է սիրտը։ Լավ եմ ասում։ Սա դառը իրականություն է, որ Աստված ուզում է իմ ու քո սիրտը փոխի, որ Աստված ուզում է այսպես անի, որ դա մեր կյանքերից հեռանա։ Այդ դառնություն, այդ դառը չար սպասում է։ Փոխանակ սպասենք, ասենք, երբ այս չորացած ձեռքով մարդը բժշկվելու ձեռքը սկսի աշխատել, կբժշկի թե չի բժշկի, հետաքրքիր չի, հետաքրքիր է, որ մի հատ մի բան բռնեն ու սկսեն խոսալ դրա վրա։ Ես հրաժարվում եմ դրանից։ Եկեղեցին հրաժարվում է դրանից, ասեք մենք հրաժարվում ենք։ Մենք հրաժարվում ենք այդ սրտից, այդ մտքից, այդ չար սպասումներից, այդ վատ անաստվածային սպասումներից հրաժարվում ենք։ Ամեն։ Ես սպասում եմ և փափագում եմ, երբ տաճարի մեջ այստեղ մի բան, որ չորացել է, չի աշխատում, ոգևոր մի բան չորացել է, չի աշխատում։ Հիսուսը եկի բժշկի, որ էդի սկսի աշխատել։ Դա պիտի ուրախացնի ինձ, քեզ և ամբողջ եկեղեցուն։ Սա պիտի լինի մեր ուրախությունը։ Ամեն։ Իսկ եկեք հիմա անցնենք այդ 5 բաներին, որոնց մի քիչ երկար է, եթե չհասցնեմ, ոչինչ կմնա, հետո հաղորդություններ ունենք այսօր, բայց կփորձեմ։ Ուրեմն, քանի որ խոսալու եմ ճանաչելու մասին, ուզում եմ ասել ինչ է ճանաչել կամ ճանաչեք բառը։ Հունարեն մի հատ բառ կա սունետ է։ Ինքը իր բառացի թարգմանությունը նշանակում է իմանալ, բայց բացատրության մեջ նաև ավելի շատ նշանակում է ճանաչել կամ հասկանալ։ Սունետ է։ Իմանալ, ճանաչել, հասկանալ։ Իմանալը վերաբերվում է, երբ որ մենք լսում ենք իմանալ բառը, դա բխում է մեր գիտությունից, մեր գիտելիքից, այսինքն մենք գիտենք մտքով։ Ամեն։ Երբ որ ասում ենք ճանաչում ենք կամ ճանաչեցինք կամ ճանաչել ենք, դա արդեն ներքին ճանաչողություն է, որ դու տվյալ անձի հետ շփման, հարաբերության մեջ ես եղել և իրանից բավականին ինֆորմացիա կարող ես ասել։ Լավ եմ բացատրում ամեն։ Եվ հասկանալն է, որ դու հասկացել ես, ճանաչելու ժամանակ հասկացել ես, սա լավ է թե լավ չի։ Եվ քանի որ մենք խոսում ենք Աստծո մասին, որպես ճանաչել, բնականաբար խոսում ենք լավի մասին։ Հարաբերության մեջ, շփման մեջ սունետ է, ճանաչել, հասկանալ Տիրոջը, զգալ, վայելել Տիրոջը, ոչ միայն ստեղ, այլ զգացմունքներով ապրելու ճանաչել։ Պողոս առաքյալը մի հատ խոսք ունի, շատ եմ ասել, իրանից բամբասում էին, չարախոսում էին կորինթացիները։ Պողոսը այսպիսի բան գրեց իրանց, ասեց կորինթացիներ, ով ինչ ուզում ասի, ես բացատրած եմ ասում միտքը, ասեց ես ձեր խեղճի մեջ հայտնի եմ։ Մարդիկ կան չէ, որ ձեր խեղճի մեջ հայտնի են, իրանցից ինչ էլ ասեն, դու չես հավատա։ Գիտեք ինչի, որովհետև դուք սունետեր ունեք այդ մարդու նկատմամբ։ Իմացել եք, ճանաչել եք, հասկացել եք, գիտեցել եք, շփվել եք, վայելել եք և ոչ մեկ ձեր խղճի մեջ ունեցած կարծիքը, հայտնիությունը, այդ մարդու նկատմամբ չի կարա փոխի։ Այսպես Աստված ուզում է, որ մենք իր հետ և ավելին հարաբերության, շփման ու ճանաչողության մեջ լինենք։ Գիտեք մի հատ ուժեղ, ճակերտավոր ուժեղ մոլորությունը եկեք։
Հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով մկրտությունը սխալ է։ Ժողովուրդ ջան, դուք որ նայում եք, ես հիմա այս արտահայտեցի, հանկարծ չանջատեք ու մտածեք, որ ես ասում եմ սխալ է։ Ես մոլորվածների միտքն եմ ասում։ Նրանք ասում են, որ դա սխալ է։ Պետք է մկրտել միայն Հիսուսի անունով եւ բոլոր ջրով մկրտվածները մինչեւ հիմա սխալ են մկրտվել, իրանք պետք է վերամկրտվեն նորից, որտեղ մենք չենք հասկացել ինչ է ջրով մկրտությունը։ Երբ որ դու ճանաչում ես, սա խոսքը նկատի ունեմ, այս iPad-ը չէ։ Երբ որ դու ճանաչում ես խոսքը, երբ որ դու սունետե ես արել այդ խոսքը, դու հասկացել ես, իմացել ես, ապրել ես, վայելել ես, զգացել ես, դες ոչ մեկ չի կարող խաբել։ Ամեն։ Դրա համար Աստվածաշունչը այդքան տեղ մեզ ասում է ճանաչեք։ Հիմա եկեք նայենք հերթով այդ բաներին, թե Աստվածաշունչը մեզ ինչ է ասում ճանաչենք։ Ես առանձնացրել եմ 5 բան։ Առաջինը գցեց Գործք առաքելոց 14-22-ը նարին մեջ։ Ես համարները քիչ եմ տալիս երեխեքին, որ շատ չչարչարվեն, բայց վերև ներքև պատմությունը պատմում եմ, որպեսզի հասկանալի լինի, բայց դուք մենակ մի համար եք կարդում։ Սա մի դրվագ է Պողոս առաքյալի դարձից։ Երբ որ սա երկրորդ անգամ է, որ Պողոս առաքյալը իր դարձը պատմում է Ատյանի առաջ եւ պատասխան է տալիս, թե ինքը ինչպես է դարձել քրիստոնյա։ Բարձ եմ ասում, ամեն։ Հիմա մի հատ 9-րդ գլխումը դարձի եկել ու պատմում է ոնց է եղել, մի հատ 22-ում ստեղա պատմում, մի հատ 26-ում թագավորի Լուկոսակալի առաջ է պատմում։ Պողոսը 3 անգամ պատմում է, թե ինքը ինչպես է դարձի եկել, եւ 3 անգամ պատմելու մեջ դուք բավականին տարբերություններ կգտնեք պատմելու մեջ։ Բոլորն էլ ճիշտ է։ Ուղղակի այս անգամ ստեղ հարմարակտել sense պատմի, այս անգամ հարմարակտել sense պատմի, այս անգամ sense։ Ամեն։ Եվ ստեղ հիմա պատմում է, խոսում է, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Սա Անանիայի խոսակցությունն է։ Անանիա անունով մի հատ մարդ կար, երբ որ Պողոս առաքյալը դարձի եկավ, երբ որ Տեր Հիսուսը հանդիպեց Պողոս առաքյալին, Դամասկոս գնալու ճանապարհին, այն ժամանակ ինքը Սավուղ էր։ Այո, լսեք ու շատ ինչ եմ ասում։ Գիտեք, Սավուղի ու Պողոսի տարբերությունը որն է։ Աստվածաշունչն ասում է, որ Սավուղը կամ Սողոսը, ու շատ լսիր, ասում է տակավին, այսինքն հլը, դեռևս, ասում է մահու սպառնալիք էր շնչում, փչում աշակերտների դեմ։ Սա չապաշխարածն է, չփոխվածն է, բացատրում եմ։ Բայց երբ որ դարձավ Պողոս, սկսավ կյանք փչել։ Ամեն։ Լսեցին ինչ եմ ասում։ Կրկնում եմ, մեր ներսում ինչքան չփոխված տեղ կա մաս մեր ներսում, ինք չի կարա կյանք փչի։ Սպառնալիք է։ Տեսել եք մարդիկ, որ իրանց խոսակցության մեջ այնքան սպառնալիք կա, հավատացյալներից մասին եմ խոսում։ Ես հանդիպում եմ մարդկանց իրանց իրանք շատ հանգիստ խոսում են ըստ իրանց։ Այնքան հանգիստ են խոսում։ Բարձր աղմուկ չկա, աղաղակ չկա, բայց իրանց խոսակցության մեջ, խոսքի մեջ այնքան սպառնալիք կա, ես լսում եմ այդ, տենում եմ այդ, որ ինքը կարող է իրան ասես, ինքը չհասկանա կամ չիմանա ինքը ինչ ասում, բայց ինքը սպառնալիք է խոսում, իրա ձայնի տոնայնության մեջ սպառնալիք կա, ինքը սպառնալիք գիտեք, չէ ինչ է, ինքը վախցնում է, բան է անում, ուլտիմատում է անում, գիտեմ, ճիշտ ասին բառը խոսերը, ուլտիմատում է տալիս, որ հարցնես, չի կարա պատոք, ասի ես տես բան չեմ ասել, բայց դու զգում ես ինչ է խոսում։ Հիմա Սողոսները, այսինքն այն մարդիկ, որ չեն փոխվել, կամ իրանց ներսում լիքը չփոխված տեղ կա, նրանց ապրածի ու զրույցների մեջ, վարմունքների մեջ, ծառայությունների մեջ սպառնալիք կա, եւ դա վախ ու մահ է, փչում, ոնց որ Սողոսն է փչում, ակունդե աշակերտի։
հոգևորի դեմ։ Լրացնելու հոգևորը։ Վախցնում է, որ հոգևորին լրացնի։ Մահապճում, որ կյանքը ստոպ տա, կյանքին ստոպ տա։ Բայց երբ որ փոխված Պողոսը ապաշխարեց, Սողոսն ապաշխարեց դարձավ Պողոս, արդեն դարձավ ամեն տեղ կյանքի հետ։ Ուզում ես, ես ուզում եմ։ Ամեն, սա Անանիայի խոսակցությունն է, որ եկավ հայտնությունով Պողոսի մոտ, հասկանում եք ինչ եմ ասում, սիրելիներ, հիմա այդ եմ ասում, այնքան ուշադիր ուսումնասիրել եմ այս բառերը, ես գիտեմ, որ դահլիճում կան մարդիկ հայոց լեզուն ինձնից լավ են տիրապետում, դուք էլ նայեք, պատկերացեք Անանիան խոսած պրծավ, եկավ, հետո պատմում է արդեն Պողոսը, հասկանում եք, սա Պողոսը պատմում է Անանիայի ասածը, թե Անանիան իրան ինչ է ասել, Գործ 9-րդ գլխում, ասում է, և ես նույն ժամին վեր նայեցի, դեպի նա և նա ինձ ասեց, այսքան հենց այդ պահին Անանիան Պողոսին ինչ որ ասեց, բացատրում է, Պողոսը ասում է, ես վեր նայեցի, որովհետև վերևի 13 խոսքի մեջ, Անանիան երբ որ եկավ կայնավ Պողոսի գլխի մոտ վերևս ասեց մի հատ վեր նայիր, ես ու դու բոլորիս կոչ եմ անում հիմա, մի հատ վեր նայիր, սրանք լուրջ բառեր են անկեղծեմ ասում, ինչ իրավիճակի մեջ ես, կապ չունի, ես քեզ հորդորում եմ հիմա տերով, արի հիմա 5 վայրկյան քեզ ժամանակ բոլոր խնդիրներդ մտաբերես, 5 վայրկյան ժամանակ բոլոր քեզ տանջող բաները մտաբերիր, անլուծելի թվացող բաները մտաբերիր ու ես Անանիան, դու Պողոսն ես, ես Անանիան, դու ավելի ուժեղ ես, քեզ կոչ եմ անում վեր նայելու, վեր նայիր, նայիր Աստծո, եկել է Աստծո մարդը, Աստծո պատգամով, Աստծո հրահանգով, Անանի անունով մեկը ու առաքյալին ասում է վեր նայիր, սիրում եմ դրանից հետո, որ ասում է, և ես նույն ժամին վեր նայեցի, այսինքն, գիտեք սրա մեջ հնազանդություն կա, գիտեք դահլիճում ինչքան մարդիկ կան, ավելի մեծ եկեղեցիներում հարյուրավորներ, բենից ինչ ուզում ես ասա, ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես կոչ արա, նրանք ոչ մի կերպ չեն արձագանքում դրան, ես խոսում դրական բաների մասին, ամեն, նրանք միշտ նեյտրալ են, միշտ կան մարդիկ, որ քո արածը, ասածը, խոսածածը իրաց դուր չի գալու, միշտ կան մարդիկ, ովքեր ասելու են, ես ինչ է խոսում, բայց դրան որ նայինք, այսօր ստեղ չենք լինի, քեզ են նույն են կոչանում, չնայես տես բաների, եթե Աստված քեզ կանչել է դրել է մի տեղ, ես քեզ այսօր ասում եմ, վեր նայիր, հնազանդվիր, հոգուտ մեջ, սրտիդ մեջ, ուղղակի գլուխ բարձրացնելու մասին չի խոսքը, բայց եթե սե մի բան կատարվում է, ես հավատում եմ, որ գլուխը ավտոմատ հնում է վերև, ես դրան եմ հավատում, ամեն, մի հատ վեր նայիր այսօր, Աստված ինձ ու քեզ այսօր պատգամ է տալիս, գիտեք շարունակությունը ինչի համար է ինչ ասում, վեր նայիր, որ լսես, հասկանաս, իմանաս, ճանաչես, թե քեզ ինչ եմ ասելու, ինչի համար ես դու ընտրված, Աստված քեզ խիա կանչել։ Նայիր դեպի քո քեզ խոսացողին, սա է ասում Անանիան։ Ով է խոսում, քո հետ, քո սրտի հետ, քո մտքի հետ, ով է քեզ կանչում, Անանիան։ Բա Աստված, Անանիան ասում է վեր նայիր իրան։ Նայիր քեզ խոսացողին, ամեն։ Գործ Առաքելոց 20-ում մի հատ տեղ չկա, Նարին ջան։ Մի հատ համար կա, էլ եմ ասել սա, կարոզել եմ։ Ասում է, հիմա ներսիցս գալիս է, դրա համար եմ ասում։ Ասում է, երբ որ աղմուկը դադարեց, Պողոսն աշակերտներին կանչեց ու իրաց պատգամ տվեց, թե ինչ անեն։ Գիտեք, բոլորս կարիք ունենք մեր մտքի, մեր կյանքի մեջ եղած սխալ աղմուկներին, որ դրանք դադարեն, լրեն, որպեսզի մենք նոր պատգամ ստանանք, տենանք տեր ինչ ասում։ Տեր Աստված, մտքիս մեջ, իջեք ցերեք աղմուկ է, օրը 50 անգամ Արմենի հետ կռվում եմ, գիտեք որ չեմ կռվում, դրա համար եմ ասում, օրը 50 անգամ Արմենին քննադատում եմ, մտքիս մեջ տալիս առնում եմ,
Այնքան աղմուկ է կյանքս, աղմուկով է լցվե, չեմ կարում քեզի լսեմ։ Աստված ասում է, թողեք մի հատ անգլերեն բառ ասեմ, օքեյ։ Աղմուկը, լավ է, որ հասկացար, խոստովանեցի, որ կյանքիդ մեջ աղմուկ կա։ Հիմա աղմուկը կդադարեցնեմ կամ կդադարի, և ես քեզ նոր պատգամ կտամ։ Թե ինչ անես այն, կապ չունի, վերջի անգամ քո հետ ինչա պատահել։ Կապ չունի իմ ու քո կյանքը ինչքան աղմուկով է լցված։ Ամովսի մեջ մի հատ խոսք կա, 5:23, եթե հետաքրքիր է։ Այդտեղ չկա Նարին ջան, ինչ որ ասում եմ։ Ասում է, Աստված է խոսում Ամովսի միջոցով։ Ասում է, քո երգերի աղմուկը ինձնից հեռացրա, որ չլսեն տավիղներիդ եղանակը։ Գիտեք ինչ ասեց? Ասում է, քո երգերի, քո փառաբանությունների մեջ աղմուկ կա։ Դա խանգարող է, դա անաստվածային է, դա լիքը բաներ է, եկե խառնվե։ Ասում է, հեռացրա ինձանից, դու ինձ չես երգում, բացատրում եմ։ Ես հավատում եմ, որ մենք այսօր իրան ենք երգել։ Բայց մեր կյանքերի մեջ լիքը բաներ կա, որոնք աղմուկ են առաջացնում և դրանք խանգարում են, չեն թողում, որ մենք Աստծուն լսենք։ Ամեն, ասում է հեռացրա, որ չլսեմ այդ եղանակը, չեմ ուզում լսեմ դա, որտեղ դա աղմուկ է, դա աշխարհիկ է, անաստվածային է։ Ես ուզում եմ այդ աղմուկները դադարի, հասկանում ես ինձ, մի հատ հարկ ասես որ ես ուզում եմ այդ աղմուկները դադարի, որպեսզի դու ինձնից նոր պատգամ լսես, ես ինչ եմ ասում, որտեղ հերիք է, չեմ ուզում, չես հոգնել ուրիշ բաների լսելուց, չես հոգնել ամբողջ օրը քո մտքի մեջ ուրիշ բաներ լսելուց, տալ առնելուց, կռվելուց, չես հիասթափվել, չես հոգնել, Աստված ասում է, դադարեցնում եմ այսօր դրանք քո կյանքում եղած աղմուկները, որոնք քեզ խանգարում են։ Հենց ասում է դադարեց աղմուկը, Պողոս աշակերտների կանչեց։ Ինչ հրաշալի է սա։ Ուզում ես, ես հավատում եմ, որ Աստված այսօր մեզի նոր պատգամ ունի տալու։ Անհատական և եկեղեցական։ Ամեն։ Գիտեք, ինձ միշտ դուր է գալիս, երբ որ ինչ-որ մեկ անծանոթ մեկը մարգարեական մի բան ասում։ Բայց ես երբեք չեմ տենց դրանից թևեր առնում, հլեմ, վայ իմ մասին մեզ մտածեմ։ Այն օրը միտեղ ծառայության էինք, ես ու Վահագը կանգնած էինք։ Վերջում ես ով որ եկավ ասեց ձեր համար բանը, աղոթեմ ես չէի սպասում, չէի ուզում ինքը աղոթել իմ համար, որ անկեղծ ասեմ։ Մենք ուղղակի կանգնած էինք, ուրիշ բանի էինք սպասում։ Այդքան ինչին սպասում ենք չէ լավ։ Եվ այդ երիտասարդ տղա այդ եղբոր թիմից, այդ Քենֆիշի թիմից, սենց ինքը ես ես կայնացի ինքը իմացա ես հերթ եմ կային որ աղոթի։ Կնդեր վերևի մի սենց աղվա մազով 20-22 տարեկան։ Բայց ընդունում եմ դա, հասկանում եք ասել, հայերենը բավականի խոսում էր ամերիկացի էր։ Արգին հայր ասեց հայերեն կարամ աղոթ։ Աղոթեմ ես սենց խոնար կայնախել ես աղոթի։ Աստված տեսել է քո հավատարմությունը։ Հասկանում եք դա ինձ դուր է գալիս։ Բայց որ ասեմ, դու էլ տեսել ես իմ հավատարմությունը, էդի 1000-րդ խոսքն է հավատարմության վերաբերյալ, որ կարող է մարդիկ ինձ ասել են։ Դե ուրեմն վсё, ես հավատարիմ եմ, դու էլ ես ասում, որ ես հավատարիմ եմ, մարդիկ էլ են ասում, որ ես հավատարիմ եմ, պրծա։ Գնա տուն պարկի դիվանի չայ խմի։ Չէ, դա ավելի է մղում, հասկանում ես ինչ եմ ասում։ Դա ավելի է մղում ինձ ու քեզ ինչ որ բան անելու։ Հիմա նայեք։ Երնա ինձ ասեց, այսինքն Անանյան ասեց Պողոս վեր նայի, Պողոսը անմիջապես հնազանդված նայեց վեր և Անանյան ասեց Պողոսին, մեր հայրերի Աստվածը, լավ եմ բացատրում, մեր հայրերի Աստվածը առաջուց քեզ ընտրեց, Պողոսին ասում, առաջուց, ամենասկզբից քեզ ընտրել է, հատուկ, հասավ ժամանակը քեզի կանչեց, որ նրա կամքը ճանաչես, մենք ճանաչելու մասին ենք խոսում ես, և այն արդարին տեսնես, և նրա բերանից ձայն լսես,
Տեսեք ինչեր ասում, ինչ ուժեղ բաներ ասում, նայ։ Մեր հայրերի Աստվածը առաջուց քեզ դրեց, որ նրա կամքը ճանաչես։ Քանի հոգի են ուզում արքարին տեսնեն եւ նրա բերանից ձայն լսեն։ Առանց Աստծո կամքը ճանաչելու։ Հա? Տեր խոսա իմ հետ։ Մի բան ասա Տեր Աստված։ Ուզում եմ տենամ, մի բան խոսա, բայց քո կամքը ճանաչեմ, քո կամքը անեմ։ Իմ հետ խոսա, բայց թող իմ համար ապրեմ, էլի թող իմ կամքը անեմ Տեր։ Չի լինում այդպես սիրելիներ։ Ես ու դու նրա կամքը սունետե անելու կարիք ունենք։ Ես ու դու նրա կամքը գիտակցելու, ճանաչելու, հասկանալու, քննելու, վայելելու, զգալու, տեսնելու կարիք ունենք։ Դրանից հետո արդարը սկսում է խոսել։ Արդարը տեսնես։ Դրանից հետո դու տենում ես Տիրոջը։ Այսինքն մարդ, ով որ ճանաչում է Աստծո կամքը, ճանաչում է։ Կրկնում եմ, ոչ թե աղոթում է անորոշ, Տեր թող քո կամքը լինի, թող քո կամքը լինի, ոչ թե ուղղակի գիտի ինչն է լավ, ինչն է վատ, այլ ստեղ գիտեք ինչ ավելի խորը բան եմ ասում։ Աստծո կամքը անհատապես քո համար, քո կանչվածության, քո կոչման համար քեզ ինչի մեջ է ինքը կանչել։ Գիտեք, մի հատ տիպ կբնեմ ինձ ու քեզ։ Կներեք, բայց պիտի ասեմ, եթե մենք ճանաչել ենք կամ ճանաչում ենք Աստծո կամքը, մեր կյանքերը այսօր, մեր կենցաղը այնքան լցված պիտի լիներ քրիստոնեությամբ։ Մենք այնքան ուրիշ ձև պիտի լինեինք, ոչ մեկ մեզի չէր կարա ստոպ տար։ Ինձերից սկսած անկեղծ եմ ասում, ինձ եմ ասում։ Որտեղ Աստծո կամքը ճանաչած մարդուն իր կյանքը լրիվ ուրիշ ձևի կյանք է։ Նա իր համար չի ապրում, նա Աստծո համար է ապրում։ Ինչի որտեղ հասկանում Աստված իրան ինչի մեջ է ընտրել է, ինչի մեջ է կանչել, դրանից հետո գալիս է լուրջ հարաբերություն Աստծո հետ, որ դու նրան աչքերը սկսում են տեսնել այն արդարին, եւ դու սկսում ես իր բերանից ձայն լսես, հայտնությունները սկսում են գալ։ Այն որ աղոթում ենք, թող քո ուշադիր լսին, այն որ աղոթում ենք, Տեր թող քո կամքը լինի, լավ ենք անում, սխալ չի, բայց դա փոքր է, չի երիկ։ Ոչ մեկից չի բավարարում, դա Տեր թող քո կամքը լինի ու տարիներով չես էլ հասկանում, հիմա որն է Տիրոջ կամքը, տենց մնաս թե ելնես ինչ-որ մի բան անես։ Ամեն, իմանայք։ Երբ որ մենք ճանաչում ենք իր կամքը, մենք տենում ենք իրան։ Երբ որ մենք իրան տենում ենք, նա իր բերանով մեր հետ խոսում է, այդ պարագայի մեջ, որն է իր կամքը։ Լսեցին ինչ եմ ասում։ Ինքը սկսում է խոսալ իմ ու քո հետ, այդ պարագայի մեջ, այդ հարցի շուրջ, դրա համար որն է իր կամքը, եւ ոչ մեկ չէր կարա Պողոսին ստոպ տալու պահեր։ Ով է ուզում ճանաչի Աստծո կամքը, ես։ Ով է ուզում տեսնի արդարին, իր աչքերով, սրանք լուրջ հաղորդակցություն են Աստծո հետ։ Սրանք լուրջ հարաբերություն է, որ Արմենի պատմելով չեմ իմանում։ Լավ է պատմում Արմենը Հիսուսի մասին, բայց ես անձամբ եմ տենում իրան։ Լավ են պատմում եղբայրները, քույրերը, Աստծո մարդիկ, որ հայտնություն ունեն, հայտնություններ են ասում Սուրբ գրքից, բայց ես անձամբ իր բերանից եմ ձայն լսում, ես անձամբ էլ հայտնություն ունեմ իրանից։ Սա է ասում մեզ այս տեքստը, որ իր բերանից ձայն լսես։ Ուզում ես էսի, ես ուզում եմ։ Չպատասխանես ես հարցին։ Վերջի անգամ երբ ես իր բերանից ձայն լսել։ Քննիր քեզ։ Մի պատասխանի չեմ ուզում, Աստված է չի ուզում։ Բայց նայի, երբ ենք իր բերանից, երբ է մեր հետ խոսացել։ Գիտեք, խոսալ նրա մասին չեմ ասում, այլ ուզում եմ ավելի խորացնեմ սա։ Նրա խոսալը, որ ասում խոսակ, այնի չի, որ Էսի ուտեմ, էսի չանեմ, էսի եթե ես փոքր բաների մասին չեմ խոսալը նրա մասին է, որ ինչ պիտի անեմ ես։ Այս խոսալու մասին եմ ասում, որ ճանաչեմ իր կամքը, այո դու ինձ ընտրել ես,
կանչել ես, հիմա ես ինչ պիտի անեմ։ Անձամբ քո համար ճանաչես Աստծո կամքը։ Տեսնես իրան, սա լուրջ հարաբերություն է եւ իրա բերանից ձայն լսես անձնական խոսք հայտնություն, այլևս դու ուրիշի ասելով չի, որ հավատում ես կամ գիտես, դու անձամբ համոզված ես։ Ամեն։ Ծննդոց գրքում մի հատ խոսք կա։ Ասма եւ Ադամի Եվայի մասին է։ Ասма եւ Ադամը գիտցավ Եվային, որովհետև հասկանում ենք ինչի մասին է խոսքը, բայց գիտցավ բառով է գրած։ Չէ, այսինքն իրանք իրար հետ սեռական հարաբերություն ունեցան, որ երեխա ծնվի։ Գիտելն է, բայց բնագրի բառի իմաստը նշանակում է Ադամը սեփական փորձով համոզվեց, թե ինչ էր սեռական հարաբերությունը, վայելեց։ Շատերիս մոտ Աստծո մասին ճանաչողությունը մտքի մեջ է։ Նրանք, ովքեր չեն ամուսնացել, ամուսնացած չեն, նրանք միգուցե չգիտեն դա ինչ է, բայց տեսականորենը որն է, մի հատ օգնենք։ Էդի չէ, ասենք դա տեսականորեն գիտեն։ Տատիս ասած փսակվել ինչ է։ Թեորիա։ Բայց այդ գիտենալը վայելքի առումով, անձամբ համոզվելու առումով բացակա է։ Սենց հավատացյալներ կան, նրանք սենսեով գիտեն, թեորիայա, տեսականա, չգիտեմ, խառնում իրար։ Այդպես գիտեն, բայց մյուս վայելքը չգիտեն, Աստված սա է ուզում։ Որ դու իրան լինելը, իրա ներկայությունը, այդ ամեն ինչը համոզվես սեփական փորձով, այլևս ուրիշի պատմելով չի, որ ես գիտեմ, տեսականորեն չի, որ ես էդի գիտեմ, կարդացածով չի, որ ես էդի գիտեմ, ես էդի վայելել եմ, Աստծո, գիտեմ ինչ է էդի։ Ամեն, հասկանում ենք իրար, ստեր է տանում Աստված Պողոսին Անանիայի միջոցով, դա է խոսում, ամեն, հասկանում ենք իրար, այո, այգեք 10 վայրկյան աշկերդ փակիր, շատ կարևոր ասա խնդրում եմ էլի սրա համար աղոթենք եւ եկեղեցու համար պիտի աղոթենք, որ եկեղեցին գնա այս հոգու մեջ։ Այս մի ամիս է մոտավորապես Աստված իմ սրտի մեջ շատ է խոսում իր արքայության մասին։ Սա նրա համար չի, որ ինքն ուզում այնց տանի, հələ շատ կա որ տանի ինձ։ Բայց ինքն ուզում այս երկրի վրա ինձ ավելի հասկացնի ինչ է իր արքայությունը եւ ինչա Աստծո արքայությունով ծառայելը։ Մի ամիսա պատտվում է դա իմ ներսում։ Մի ամիսա դա մեծանում է։ Ինչ եք մտածում, միջև այդ գաղափար չունեի, Աստծո արքայության մասին ունեի, բայց Աստված մետը նոր բան է տվել, մեծացնում է։ Ինձ հասկացնում է, որ Արսեն եկեղեցին ու ծառայությունները, եթե ուզում ես մեծանալ, առանց Աստծո արքայության չի լինում։ Իր արքայությունը պիտի հոգի հասի տեղ, որպեսզի ամեն բան փոխվի։ Ամեն։ Արքայությունը պիտի սկսի խոսալ իմ ու քո հետ։ Արքայությունը պիտի ծառայի, արքայությունը պիտի փոխի, արքայությունը պիտի սատանային կապի եւ թալանի, անցած գիրակի ասեցի։ Ամեն։ Սա է ուզում։ Եվ Տեր Հիսուս շնորհակալ ենք, որ մեզ օժնում ես։ Ուզում ենք ճանաչել քեզ, քո կամքը մեր համար, եկեղեցին քո կամքը ճանաչի Տեր։ Դու ինչ ունես եկեղեցու համար։ Մենք արդարի բերանից, արդարին ուզում ենք տեսնենք եւ նրա բերանից ձայն լսենք Տեր։ Որովհետեւ դու խոսացիր ես խոսքով ընտրությունից միջև վերջ, այս մեկ խոսքի մեջ դու Պողոսի ամբողջ կյանքը հայտնեցիր իրան, թե դու իրանից ինչ ես ուզում, ասեցիր, որ ընտրել են քեզ, որ դու կամքը ճանաչես, ինձ տեսնես և իմ բերանից ձայն լսես։ Նույն է մեր համար և այս եկեղեցու համար, և մենք մեր աչքերը բարձրացնում ենք վերև, հնազանդվում ենք այդ երկնքից խոսացողին ու ասում ենք այո Տեր, մենք դա ուզում ենք, մեր աղմուկները դադարեցրու,
Մեր եկեղեցու, մեր կյանքերի, մեր մտքերի աղմուկները աշխարհային դադարեցնու եւ մեզ նոր պատգամ դուր տեր։ Ամեն։ Ամեն։ Կողոսացից մեկի 6-ը գցիր, Նարինե ջան։ Այս որընթացից եկար, այսի։ Պողոս Արաքյանը գրել Կողոսացից թուղթը, շատ ուժեղ խոսք է։ Ասում է, որ հասավ ձեզ ավետարանի մասին, այսինքն ավետարանի խոսքը, որ հասավ ձեզ Պողոսի, հա։ Ինչպես ամեն աշխարհի մեջ, եւ պտուղ է բերում, ինչպես ձեր մեջ է, այն օրից հետո, որ լսեցիք եւ Աստծո շնորհքը ճանաչեցիք ճշմարտությունով։ Գիտեք, ճշմարտություն բառը գրված շնորհքի է, որտեղ շատերն Աստծո շնորհքը չարության ծածկոցի տակ են օգտագործում։ Սա նշանակում է, որ նրանք Աստծո շնորհքը ճշմարտությունով չեն ճանաչել։ Ամեն։ Շնորհքը հասկանում է մի բան։ Գիտեք Անանիա ինչ է նշանակում։ Տիրոջ շնորհքը։ Սափիրայի ամուսին Անանիան, որ մեռավ, նշանակում է Տիրոջ շնորհքը, իր անվան բացատրությունն եմ ասում։ Հրեաների համար անունը նշանակում է բնավորություն։ Այսինքն քո անունն ինչ բացատրություն ունի, դու այդ խասյաթի խարակտերի մարդ ես։ Լսեցիք ինչ եմ ասում։ Ինչի համար Անանիան, ինչի համար է իր անունը Տիրոջ շնորհքը։ Եվ ինչի համար նա մահացավ ակնթարթորեն։ Ագարակը ծախեցին, պատմությունը գիտեք, իրանց հողամասը ծախին, բերին Աստծո մոտ, Աստծո տուն, ասին, մեր ագարակը ծախել ենք, փողը բերել ենք տանք եկեղեցու, որ բաժանենք աղքատներին։ Տեսակ ինչքան նուրբ խոսացի, չենք բերել տանք Արսենին։ Որ բաժանենք աղքատներին, ով ինչի կարիք ունի։ Ամեն։ Այսքանով եք ծախել, հա, բայց կեսն էր բերը, խապեց։ Գիտեք, նա իրա մեջ հասկանում էր Տիրոջ շնորհքը, որտեղ ինքն է դեր, իր խարակտեր, իր էությունն է դեր։ Նա մտածում էր ինչ էլ անի, Տիրոջ շնորհքն այնքան մեծ է, որ իրան ծածկելու է, նա դիտավորյալ արհամարեց Աստծո շնորհքը։ Նա գիտակցաբար, ես գիտեմ, որ Աստծո շնորհքը շատ մեծ է, շատ ունենք հələ հասկանալու ինչքան մեծ է, բայց գոնե այսքան հասկանում ենք ինչքան մեծ է, ամեն, նա գիտակցաբար փորձեց սահման անցնել եւ հարված ստացավ։ Նա կրկնում դիտավորյալ արեց, գիտեր ինչ անի Աստծո շնորհքը իրան ծածկելու է։ Եվ սա քանի որ դիտավորյալ գիտակցաբար էր, ինքն կա, բայց եկեք նայենք շարադրվածքին։ Եթե դուք այդտեղ ուսումնասիրեք, կտենաք, որ Պետրոսը, լսում ես ինձ, Պետրոսը չի հարցնում, հələ Անանիայից ենք խոսում, Պետրոսը չի հարցնում իրան, հարցականը դրած չի նրա վրա, որ այսքանով եք ծախե, թե չէ։ Միտք առնում ես, նոր անցնեմ առաջ։ Պետրոսը չի հարցնում, կրկնում եմ, չի հարցնում, խաբում ես, թե չես խաբում։ Պետրոսն ասում է, Պետրոսը հարցնում, ասում է, ինչ ես խաբում։ Դուք տենում եք տարբերությունը։ Այլ հարց է, որ դուք ասեք, նույնս Սափիրայի պարագայում ավելի պարզ է գրած։ Միակ հարցնում եմ, Օլգա, խաբում եք, ասա, չէ։ Նորմալ է, չէ, հարցնում եմ, բայց հիմա տեսեք ինչ հարց եմ, ասում եմ, Օլգա, ինչ ես խաբում։ Այսինքն ես չեմ հարցնում խաբում ես թե չէ։ Պետրոսը 100%-անոց հայտարարություն անում, ասում է, խաբում ես, բայց քեզ խաբում։ Հասկանում եք։ Եվ իրանք ասում են, հա։ Գիտեք, այո, այդքան ենք ծախել։ Գիտեք դա ինչ է նշանակում։ Հարցնող։ Ով էր հարցնում Պետրոսի միջից, գիտության խոսքի պարգևը, դրա համար է Սուրբ Գիրքն ասում, դուք Աստծուն եք սուտ խոսացել։ Աստված Պետրոսի ներսից հարցնում է,
Անանիա, Սափիրա խառնում եմ իրար, իրանց միացնում եմ իրար։ Ինչ եք խափում։ Իրանց պատասխանը նենց այնչում, որ մենք չենք խափում, հարցնով դու ես սուտ ասում։ Հասկացաք ինչ եմ ասում։ Այսինքն հարցնողին, որն Աստծո հոգին է, իրան ասում են դու ես սուտ ասում։ Մենք այդքան ենք սախը, չենք խափում։ Դրա համար իրանց վրա եկավ էդի։ Դրա համար է Սուրբ Գիրքն ասում դուք Աստծուն սուտ խոսեցիք, ոչ թե մարդուն։ Այսինքն դուք Պետրոսին չեք խափել, դուք խափել եք Պետրոսի ներսից հարցնողին, որը գիտության խոսքի պարգևն է, որի Տերը Սուրբ Հոգին է։ Ամեն։ Հիմա, եթե մենք, ես ի պատմեցի այս պատմությունը, եթե մենք ճանաչում ենք ճշմարտությունով Աստծո շնորհքը, մենք երբեք շնորհքը զանց չենք անի։ Ամեն։ Մենք կարիք ունենք Աստծո շնորհքը ճանաչելու ճշմարտությունով, ամեն, եւ որն է շնորհքը ստեղ։ Ասում է ինչպես որ ամբողջ աշխարհի մեջ ավետարանը որտեղ հասավ, սկսեց պտուղ տալ։ Նույնն է ձեր մեջ։ Գիտեք ոնց է հիմնվել Կողոսյայի եկեղեցին։ Եփափրաս անունով մի հատ տղա, դրա համար է գրում 1:7-ում ասում է բանը սիրելի Եփափրասը վերջում էր նորից շեշտում է իրան։ Մի հատ տղա պատմություն է պատմում։ Լսում է, որ Եփեսոսում այսօր պաշտամունք կա։ Կողոսյայից 65 կիլոմետր։ Քայլելով եթում է պաշտամունքի։ Առաջի անգամ լսում է Պողոսի խոսքը։ Սրտին կպնում է։ Եթում է Պողոսյա իրանց քաղաքը, սկսում է խոսալ էլ ինչ-որ լսել է ու հիմնվում է Կողոսյայի եկեղեցին։ Այդ տղու անունն էր Եփափրաս։ Ամեն։ Բայց գիտեք այդտեղից ինչ նա դուր գալիս։ Պողոսը, որ վերջում գրում է Կողոսացիներին, ոչինչ, որ ես ուսումնասիրելով եմ կարդում, բան չկա։ Ասեմ, որ գրում է վերջում, մենք իրա գրածից տենում ենք, որ ինքն է հիմն է, բայց եկեղեցու հովիվը հավաքը, արքիպոսն է։ Գնացել է, խոսացել է էլը, բայց ասել ես չեմ։ Բայց Պողոսը շեշտում է իրան։ Ամեն։ Արքիպոսին էլ ասես, որ իրա սպասավորության մեջ հավատարիմ լինի։ Բացատրած մտքերն եմ ասում, բառացի չեմ հիշում։ Ամեն։ Հիմա Աստծո շնորհքը ճշմարտությունով ճանաչած մարդը, որտեղ եթում է, պտուղ է լինում, շնորհք է լինում։ Պտուղ է տալիս, ասում է Կողոսացիներ, ձեր մեջ է ուժեղ պտուղ բերեց Աստծո խոսքը։ Հիմա քեզ կոչ եմ անում մի հատ քո կյանքի նայելու։ Քանի հոգի կան, որ ստեղ ավետարան չգիտեն։ Դեռ մեկ սարս գիտենք։ Լավ է որ գիտենք, ես գովում եմ։ Գիտենք, չէ՞։ Բայց հիմա նայեք մեր կյանքին տենանք, դա մեր մեջ ինչքան պտուղ է տվել։ Եթե մենք Աստծո շնորհքը ճշմարտությունով ենք ճանաչել, մենք հիմա պտուղների մեջ պետք է խեղդված լինենք։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Պտուղների մեջ պետք է, սենց այն որ ասում է, այնցեն մեռնում է այնքան շատ է մեջը։ Խեղդվում է, այնքան շատ պտուղ կա մեջը, խեղդվում է։ Աստծո շնորհքը ճշմարտությունով ճանաչած մարդկանց կյանքում լիքը պտուղ անում, նայեք քո կյանքի։ Եթե այնպես չի, մենք լիքը տարիք ունենք նրա շնորհքը ճշմարտությամբ ճանաչելու։ Կարող է բարդ եմ խոսում ժողովուրդ։ Թող սխալվեմ։ Եկեք մեր աչքերը փակենք 10 վայրկյան եւ աղոթենք նրա շնորհքը ճանաչելու համար։ Շնորհակալ եմ Տեր։ Բարի Աստված, մենք ուզում ենք քո շնորհքը ճանաչենք ճշմարտությամբ Տեր։ Քո շնորհքը ճշմարտությունով ճանաչելու Տեր։ Բացահայտիր, բացիր, ավելի ու ավելի Տեր, շնորհք, Հիսուսի անունով, ամեն։ Քանի հոգի գիտեն, որ շնորհքը ձերի է։
Գիտենք, նվերը։ Շնորհքի աստվածաբանական սահմանում այսպես է, ստանալ մի բան առանց դրան արժանի լինելու։ Ամեն, այսինքն ստացել ենք փրկություն տվյալ դեպքում։ Եվ լիքը պարգևներ ու բաներ շնորհքի պատճառով։ Խի, որովհետև տվողը շնորհք է։ Մենք էլ հավատով վերցել ենք, Եփեսացիս տուկն այդպես ասում։ Ամեն ձրի է։ Քանի հոգի կան, որ ուզում են ինչ-որ բաներ անելով Աստծո առաջ արդարանան, չպատասխանես։ Նրանք շնորհք չեն հասկացել։ Թե մենք ուզում ենք Աստծո առաջ որևէ ձևով արդարանալու, մենք շնորհք չենք հասկացել ինչ է։ Եթե մենք ուզում ենք փաստարկներ բերենք, որ ասեն մի բան էլ անեն, որ ավելի լավ է լինի, որ Տերը ինձ արտարացնի կամ արտարամարի, մենք շնորհք չենք ճանաչել։ Դա նվեր է, դա մեր հետ տեղի է ունեցել մեր կյանքի ամենապիղծ, ամենամեղավոր ժամանակում։ Ամեն։ Այո։ Եվս մեկ համար հեսա ասեմ, որը գցես են մնացածը չենք հասցնի նարի մեջը։ Առաջի Կորինթացիս 16-18 գցես բավական է։ Էլի կիսատ ենք գցելու երեխեքը, հեսա, ընդը չանցնես։ Բայց ես կպատմեմ ինչ է եղել։ Եվ երրորդ բանը, որ Աստվածաշունչը մեզ ասում է ճանաչեք, իմ առանձնացրածից եմ ասում, ասում է ճանաչեք ու որոշ մարդկանց անուններ է տալիս։ Տեսեք, դա ինչքան կարևոր է, որ Պողոս Առաքյալը գրել է մարդկանց անուններ տվյալ Կորինթոսի եկեղեցուն ու ասում է դուք այս մարդկանց ճանաչելու կարիք ունեք։ Խոսքը ում մասին է գնում, վերևի խոսքերը եթե դուք նայեք, մինչև 18-ը, կտենաք, որ խոսքը գնում է Ստեփանի եւ Ստեփանի տան մասին։ Այն հին թարգմանության մեջ Ստեփանոս, բայց ոչ թե այն քարկոծվող Ստեփանոս։ Ասում է Ստեփանի տունը, որ Աքայայից առաջի պտուղն է, Աքայյան Կորինթոսում էր։ Այսինքն Կորինթոսն էր Աքայան, Աքայյան նահանգն էր։ Այդ ժամանակ Կորինթոսը նահանգի քաղաքներից էր, գլխավոր քաղաքը։ Բունական։ Հիմա ասում է ճանաչեք այսպիսի մարդկանց Ստեփանին, Աքայիկոսին և Փորտունատին։ Բոլորի անուններու իրական վերջում օս կա, պրոստո նոր թարգմանությունը այդ օսերը չի ավելացրել։ Ճանաչեք Ստեփանոսին, ճանաչեք Աքայիկոսին և ճանաչեք Փորտունատոսին։ Ինչի համար ասում ճանաչեք։ Նայեք։ Մի քանի բան ասում ստեղ։ Ասում է իրանց անձերը սուրբերի ծառայությանը նվիրեցին։ Տենում եք, որ մեկին Պողոսը բերում է մոտ պատ Արմեն ջան, մի հատ կգաց չի գետարի։ Հիմա, ամեն մարդու մոտ սենց է, ինչ որ ասում եմ, աշխարհում էլ, աշխարհիկության մեջ էլ ատենց։ Հիմա, ես բերել եմ Արմենին ստեղ ուզում եմ ներկայացնել, ու ձեզ ասում եմ հարգեք Արմենին, ընդունեք Արմենին, հնազանդ եղեք Արմենին, ձեր մոտ ավտոմատ հարց է առաջանում, զաշտո աղբեր չա։ Ճիշտ եմ ասում, թե չէ։ Ինչ զասլուգա ունի Արմենը, ինչ արած ունի Արմենը, որ մենք Արմենին հնազանդվենք, ասա, ապացուցի, հնազանդվենք, աղբեր, Պողոս ջան, խնդիր չկա, ջիգյար, բայց միատ չիմանանք այս մարդնողը, ճիշտ է, թե չէ, մարդիկ, ժողովուրդ, եղբայրներ, ճիշտ եմ ասում, գովական եղբայրներ, ճիշտ եմ, չէ ասում, նայք, ասում է, հիմա, ու ինքը շեշտում է առաջի բանը, հիմա, ասենք թե Կորինթոսի եկեղեցին հարցնում է, Պողոս եղբայր, ինչի համար Արմենին ընդունենք, հնազանդվենք իր ասածներին, առաջի բան ասում է, Արմենը իր անձը նվիրել է սուրբերի ծառայությանը, գիտեք, հոգևոր մտածող մարդու համար, որպես ինքը Արմենին ընդունի, դա շատ մեծ արժեք է։ Հոգևոր չմտածող մարդու համար, կասի ինձ ինչ անեմ, հիմա նվիրել այ քեզի բանի, ես ինչ կապ ունեմ։ Հասկանում եք ասածս, այսինքն մարդ, որի հոգևորությունը եկեղեցին Աստված չի հետաքրքրում։ Ամեն։ Դրա համար ասում այս մարդը զասլուգա ունի,
որն է ինքը առաջի բանը, նստի մերսի Արմեն ջան։ Առաջի բանը Արմենը իր կյանքը անձը նվիրել է սուրբերին ծառայելուն։ Իսկ կրկնում եմ, նուրբ բան եմ ասում, դրա համար եմ կրկնում։ Հոգևոր մտածող մարդը հարգում է այդ արժեքը, որտեղ այդ արժե համակարգը հոգևորության մեջ է աշխարհում կարող է այդ համակարգը չգործի։ Չէ, օրինակ, աշխարհիկության մեջ բան կա, օրինակ մեկին եթե ուզենան իրան ավտարից այդ գովական ընդունեն եւ այլն, պատմում են իր մասին։ Այս մարդը ինչու, օրինակ, իրանք ավելի շատ իրանց արժե համակարգի մեջ էսա, նեղության մեջ աղբերներին ինչ գրեֆ արել, ապշակին փող ինչքան աղերկել, չէ, իրանց արժե համակարգը էդ է, բերդում ինչեր արել, մեր հոգևոր արժե համակարգն էլ էսա, Արմենը իր անձը նվիրել է սուրբերի ծառայությանը, ճանաչեք Արմենին, գիտեք մենք բոլորս, գիտեք մեր մեջ մարդիկ կան, ովքեր ունեն շատ լուրջ արժեքներ, բայց իրանք քիչ են ճանաչված։ Պողոսն ասում է ճանաչեք, բացատրում եմ, քննեք, աշկերները լայն բացեք, տեսեք, վերցեք դրեք, ուզեցեք ճանաչել, հասկացեք, ով է։ Լավ եմ ասում, ասա հա։ Ամեն։ Էլ ինչ արե Արմենը։ Արմենը գործի, ես ստեղ չկա, բայց ես ասում եմ, դուք հավատում եք, չէ՞ որ կա։ Վերևի խոսք։ Ասում է Արմենը գործի ու աշխատանքի ընկեր է։ Նեղության մեջ, որ գործ էինք անում իրար հետ, աշխատում էինք, հոգևոր ծառայում էինք իրար հետ, մի կտոր հաց էլ իրար հետ էինք կիսում։ Արմենը այդպես տղա է։ Ինքը ապացուցել է, որ ինքը արժանի է, որպեսզի դուք իրան հնազանդվեք։ Գործի մեջ չի փախե, աշխատանքի մեջ չի փախե, ընկեր է մնացել։ Մեր աշխարհային տերմինով ասեմ, Արմենը կես ճամփա թողող մարդ չի։ Ամեն։ Ընդունեք իրան։ Մյուս բանը որ, էլ ինչ է, էլ ինչ են արել։ Ասում մեր անձերին հանգիստ տվին։ Գիտեք ինչ էր եղել պատմությունը, իրանք եկել էին Կորինթոսից, եկել էին այս եղբայրները Պողոսի մոտ ու Պողոսին բերել էին Կորինթոսի եկեղեցու գրած լիքը հարցեր։ Ինչ հարցեր կա եկեղեցում, որ չենք կարող լուծեք պատասխանենք։ Փսակվելու հարցերը, կույսերի այրիների հարցերը, գուրքի, մատաղի եւ այլն նմանատիպ ուտել, շուտելու, խմելու, բանջարվիս եւ այլն հարցեր բերել էին ու ասма բացի որ հարցերը բերել էին, պատմությունը տենց է տալիս։ Ասма նաեւ որ այդտեղ գրածել չէր, որ եկեղեցու ներքին կուխնյան, որ ընդհանուր մարդիկ չէին կարող իմանային, ներքին կուխնյայի մեջի խնդիրներից էլ պատմեցին, Պողոսը հանգստացավ, իմացավ, որ լիքը բաներ, կարևոր բաները նորմալ է։ Դրա համար ասում եմ, մենք անհանգիստ էինք ձեր համար, իրանք եկան մեր հոգուն հանգիստ։ Ինչ արին, այսինքն կարողացան անել, իրանք արժանի են։ Ու տեսեք ինչ ասում վերևում ասում եմ, հնազանդվեք։ Գիտեք, ինչքան դժվար է հնազանդվել մարդու։ Գիտեք, ինչքան դու ես։ Չէ, մարդու դու ով ես, ասում է չես, մարդիկ արժանի են, հնազանդվեք իրանց։ Գիտեք որն է խնդիրը, դու մեկին չես կարող հնազանդվես, եթե դու իրան չճանաչես։ Չէ, դու պիտի ճանաչես Արմենին, Արմեն ջան, այսօր հա քեզ եմ ասում ոչինչ, դու պիտի ճանաչես Արմենին, որ Արմենին հնազանդվես, այսինքն տեսակ ճանաչելը ինչ էր, իմացան, քննին, հարցերին, հասկացան, գիտակցեցին, զգացեցին, վայելեցին, Արմենը ինչեր է արել։ Ոչ թե մենակ ստեյով, կիսապրատ, չհասկանալով, այնքան որ ուրիշի ասացով, իմացան Արմենը ինչերի արժանի, ինչ զասլուգանի, ինչեր արել ու ընդունեցին ասել, Պողոս ջան, դու ես ասում, բացատրում եմ, ընդունում ենք, այդքան բան որ ունեն, ընդունում ենք։
հասկանում ենք իրար։ Ես 5 բան էի գրել, բայց 3-ը հազիվ հասցրեցի ասել եւ մի հատ խոսք կա ուղղակի գրած չէ որ գրածից ցույց կտամ, բայց որպես դավանանք կանգնենք միասին անենք։ Գիտեք Անանյան Պողոսին ինչ ասեց վերջում։ Այդքան ասելուց հետո ասեց հիմա ինչի ես ուշանում։ Հելի մեղքերդ լվա, Տիրոջ անունը կանչելով։ Հիմա մենք դրա կարիքը չունենք։ Բայց ես մեզ ուրիշ բանի մեջ եմ ուզում ասել, ինչի ես ուշանում Արսեն։ Ինչի ես ուշանում եկեղեցի։ Գիտեք, սա հարց չի պատասխան ստանալու համար։ Հասկացաք ինչ եմ ասում։ Սա հարց չի, որ ինքը պատասխան ստանա Անանյան։ Ուղղակի ինքը ուզում ասի հրահանգում է, այսպես։ Ասում մի ուշացրա, հելի հենց հիմա։ Եվ ես ինձ, քեզ եւ ամբողջ եկեղեցուն եւ այն 100 մարդուն էլ որ ստեչեն։ Չեք հավատում, որ 100 մարդ կա դուսը որ ստեչի մոտավորապես։ Որ հարցերս կասի ես Արարատի Աստծո ժողովուրդ եկեղեցուց եմ, ձեր հովի ովը Արսենն է։ Բայց ինքը ստեչի։ Սաղից ասում եմ, մի ուշացիր։ Եկեղեցի, մի ուշացիր։ Լսար Աստծո պատգամը, Աստված ինչ ասում քեզ Անանիայի միջոցով, այսօր Արսենի միջոցով, վաղը Արմենի, երեք են մեկի վիշապատ հետո ուրիշի, լսար Աստծո պատգամը Անանյաներն ինչ են ասում, մի ուշացիր, հելի ու սկսել անել են ինչի մասին, որ պատգամ լսար, լավ եմ ասում, ամեն։ Այս խոսքը հրճակում եմ իմ ու քո վրա, ու ասում եմ մի ուշացիր, համաձայն ես իմ հետ ձեռքդ բարձրացրու, բայց ավելի կոնկրետացնեմ ինչի մեջ, որպեսզի ավելի հասկանալ լինի, Աստված քո համար հատուկ կամք ունի, ճանաչեցիր այդ կամքը, մի ուշացիր իր կամքը կատարելու, հելի ու արա, Աստված բավական խոսք ունի, իմացար այդ խոսքը ինչ ասում, մի ուշացիր, Սավուխ, Պողոս, Արսեն, են մեկ, հելի ու սկսի անել էդի։ Ես ուզում եմ ճանաչեմ։ Ամեն։ Համաձայն ես իմ հետ։ Ճանաչեմ։ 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 Սենց բան կա, չէ, ասում ես, ես մեկին ճանաչում ես, ասում ես, օրինակ մեկ ընձի ասեց, ես մարդուն ճանաչում ես, ասի տենց, հետակա։ Սա է ճանաչողություն։ Բայց մարդը ասում ես, մի ամալից հաց ենք կերի աղբեր։ Նարերի վրա այսքան բուխանք են կիսեղ ենք իրար հետ։ Ես սա լրեի ուրիշ ճանաչողություն է, լրեի ուրիշ այս սրա մասին է։ Աստծո հետ ուտեր նույն սեղանից։ Ամեն լցվել իր հոգով։ Եկեք աղոթենք։ Անկեղծ եմ ասում, Աստված մեզ ուրիշ տեղ է տանում։ Չգիտեմ դու ինչքան ես դա տենում ու հասկանում, բայց ես ոնց որ դու հիմա այստեղ կայնացես, ես այդպես տենում եմ, Աստված մեզ ոնց է ուրիշ է։ Լավ չեմ հասկանում հələ ուր ինչ։ Անկեղծ խոստովանում եմ, բայց գիտեմ, որ Աստված մեզ տանում է մի հատ ուրիշ տեղ, մի հատ նոր տեղ, մի հատ մեծ ու լուրջ բանի մեջ ու շատ բաներ ա փոխվելու մեր կյանքում։ Սա վերցրու ուղղակի Մարգարեաբար քո համար։ Ես վերցրել եմ այդ իմ համար եւ ուսում եմ այդ։ Ես նրա արքայության կարիք